կհավաքեն ու կտանենք շուկա։ Ոնց հարմար եք գտնում, տենց էլ արեք։ Ես միայն ուրախ կլինեմ, որ հողամասը մշակողներ կան։ Կներեք, որ հարցնում եմ, բայց դա կարևոր չի։ Կաշկանդվելու կարիք չկա, հանգիստ հարցրեք, ինչ ցանկանում եք։ Հա։ Ուզում եի հարցնել ձեզնից ու երեխայից բացի, ես տան ուրիշ ապրող կա։ Ոչ, արդեն 6 տարի է մենք երկուսով ենք ապրում։ 6 տարի առաջ ամուսինս գնաց Մոսկվա աշխատելու, մի քանի ամիս հետո նրան սպանեցին այնտեղ։ Ցավակցում եմ։ Իսկ դուք ընտանիք ունեք։ Ոչ, չունեմ։ Բայց Համլետը ինչ եղավ, մի ժամալը վացվում է։ Մոռացա, ես պետք է ձեզ վճարեի, վերցրեք։ Շնորհակալ եմ։ Արդեն գնում ենք։ Կա, ինչի, էլ ես ուզում աշխատես։ Չէ, հա, վրես հալ չկա։ Պարզապես ուզում էի հարցնել… Սեդան համաձայն է, որ մենք մշակենք հողամասը։ Հա։ Իհարկե, ես շատ ուրախացա, երբ հայրն առաջարկեց։ Հասկացա։ Լավ, մենք գնանք, հաջողություն։ Հաջողություն։ Մի քիչ քեզ տաներ բայրել էի։ Քո համար եմ ճամփապացում այ մի ամին։ Ինչնով այդ կինը տատ չունի, թե չէ կպկպ չէիր ու պոկ չէիր գա։ Տատ, ուրեմն կարծում ես, որ իր տատը իմ տարիքին կլիներ, հա։ Չէ, հլը մի քիչ էլ ջահել։ Ուզում ես ասել, որ ես այդքան մեծ եմ երևում, հա։ Ինչ եմ ուզում ասել, ասեցի։ Լավ, հեսա մազերս կտրելու եմ, սափրվեմ, հետո այն ժամանակ կտեսնենք, Սեդան ինձ հավանելու թե քեզ։ Ախորժակը դիմատը չի։ Մենակ մի վախեցի, Սեդային քեզանից չեմ գողանա։ Տատ ջան, տատ ես մաքուրոտին, նստի մի քիչ շնչի, ոտ շնչի։ Տատ ջան, ջուր ուզում ես տատ, հա, ջուր կխմես։ Հարցի ջուր, ջուր բեր, ջուր բեր, հա։ Տատ ջան, մի հատ ես խմի։ Չէ, ազգացես, ինչ կատարվեց ինձ հետի։ Տաճան, մի քիչ ջուր լցնեմ, լվացվի, երեսիդ ջուր կսի, կթարմանաս, կանցնի, ցավը տանեմ, երկար ճանապար ես եկել դրանից, հա։ Հա, տաճան, ճիշտ ասում։ Ճանապարից չի, ես ուրիշ բանա։ Է, ինչ ուրիշ բանը, տա ճիշտ ասում։ Թաշկինակը ուրա, թաշկինակը բերեք, մի թաշկինակը թրչենք, դնենք ճակատին, ման է։ Հետատ, մի թաշկինակը թրչի, դիր ճակատին կթեթևանա, հետատ։ Հայրիկա, հայրիկա…
Չէ, դա ջան երկարջանը։ Այս մեջ սրտի դեղ կա։ Մանը դեղ սիրտը ցավում է։ Մի քիչ։ Ինչ է գալ, մանը։ Տարա մանե։ Տատյան։ Տատա ասում է, չէ՞։ Ասում է, քեզ երկար ճանապարհ չի կարելի, էլի։ Վարդան ջան։ Երկար ճանապարից չի բալես, մի խառնվի իրար, արդեն լավ է։ Չէ, դու ես եմ մեղավոր, ես չպիտի ուղղակի քեզ բերեի, այսքան երկար։ Չէ, լավ եմ, ասեցի չէ, լավ եմ։ Հանգիստ նստի, հանգստացի, միջև լավ չլինես, չենք շարժվել, մենք չենք շտակ, ոչ մի տեղ էլ չենք շտակ, տատ։ Այսքան խոսալու փոխարեն, ինչ շուտ տուն հասցրու, ես պարկեմ հանգստանամ։ Լավ, տատ ջան։ Վերկացնենք, վարդ։ Հիմա ես ոնց համոզեմ Էդգարին, որ այդ Սյուզին տեսել եմ ուրիշ տղամարդու հետ։ Ոնց համոզեմ, Աստված իմ, միայն սա էր պակաս։ Ինչ անեմ Էդգար ես, ինչ անեմ, որ դու ինձ հավատաս։ Հարսանիքի ժամանակ այդ Սյուզի աչքերից էլ երևում էր, որ ստում է։ Հարսանիքը, մտքովս անցավ, հիշեցի ամոթը, չզանգեցի Աշոտին, հարցնեմ նորապսակները, ոնց մեկնեցին, ինչ մեկնեցին, հասան, չեն հասել, ամեն ինչ նորմալ է, այ, երևի արդեն հասել են, ես նոր եմ հիշում։ Բարև Աշոտ։ Բարև Անահիտ։ Ներիրի հարկ է, շուտ պիտի զանգի է զբաղվածույի։ Ահա, դորտերից ես իմացել։ Չէ ասկացա, ինչն եմ որտեղից իմացել։ Արմանի մասին, մտացեցի դրա համար է իր զանգել։ Չէ, ես ուզում էի պարզապես իմանալ, նոր ապսակները տեղ հասան, թե ոչ։ Ահա, պաստորեն չգիտես։ Չէ, Աշոտ, չգիտեմ, բայց սկսում եմ հասկանալ, որ ինչ-որ բան է պատահել, հա՞։ Արմանը կորել է Անահիտ։ Ինչ։ Հա, անհետացել է, բայց չհարցնես, թե ոնց, որովհետև ոչ մի բան չգիտեմ, ես ամբողջ օրը փնտրել եմ, բայց չեմ գտնում, չգիտեմ։ Աշոտ, լավ հասկանում եմ։ Այ, դու հիմա որտեղ ես։ Ռեստորանում եմ, բայց դուրս եմ գալու։ Տուն ես գնալու։ Ինչ է ուզում ես գալ մեր մոտ։ Դե, եթե տուն ես գնում, հա, կգամ։ Հա, մի ժամա պիտի մտնեմ տուն, եթե հիմա դու դուրս գաս, տանը կհանդիպենք։ Լավ կգամ։ Անահիտ։ Ասա։ Ոչ մեկին չասես ես պատմության մասին։ Չէ, ել պատրաստվում։ Դե լավ։ Լավ կհանդիպենք, խոսենք։ Եղա։ Կորել է, այս բառը վերջին շրջանում չափից շատ ենք օգտագործում, բայց Արման ինչու պիտի կորեր, կարծես սիրում էր այդ աղջիկան, չեմ հասկանում։
ոչինչ չեմ հասկանում։ Տաջան, ես Վարդուն ու Մանեին տանեմ տուն ու կգամ մոտդ։ Միշտ ապրի Վարդան ջան, հանգիստ գնա։ Տաջան, եթե ուշ կամ դու կքնես ինձ չսպասես, ես կգամ ու կնստեմ կողքդ։ Եղա։ Քեզ լավն է, տատ։ Առողջացի Տաջան։ Ապրեք, ապրեք երեխեք ջան։ Տաջան, դե ես գնամ ամենաուշը կես ժամից մոտդ եմ։ Շուտ զանգի քելի։ Ահ